երեց կանայք, երեխաներ։ Եվ ես այս ընթացքում տեսել եմ այդ ընտանիքների տառապանքները, ես զգացել եմ դա։ Ասենք, ինչ անենք, բարեփոխումը կառուցենք մարդկանց տառապանքների վրա, մարդկանց տանջանքների վրա, հոգեբանական, հոգևոր, մարդկանց լացի վրա։ Ես դա տեսել եմ։ Ես տեսել եմ ոնց են լացում։ Ես տեսել եմ ոնց են տագնապի մեջ։ Հայր սուրբ, ընտանիքի անդամների հետ էլ են փորձում հարաբերվել, թեկուզ միջնորդավորված ճնշումներ Չեմ բանեցնել լսել ընտանիքների այդպիսի բան, անդամների վրա։ Ընդամենը նրանք, ովքեր Դե հավանաբար բարեկամների մոտ պաշտոններ ոնց ունեն, որ թե բարեխոսում են։ որ ովքեր պաշտոններ ունեն, այո, շփումներ եղել են այդ թեմայով, որպեսզի ազդեն քահանաների վրա։ Ես հենց հիմա վերադառնում եմ Վեդիից եւ Ոսկետափից։ Ի դեպ, երկու եկեղեցիներն էլ լեփ լեցուն էին հավատացյալներով եւ չեմ կարող ասել, որ սովորական օր էր։ Համենայն դեպս ոստիկաններն ամեն ինչ արել էին, որ լարվածության մեջ լինեին հավատացյալները։ Կադրերը մենք հրապարակել ենք, մոտավորապես 7-8 մեքենա հսկում էր միայն Ոսկետափի եկեղեցին։ Ինչ շարունակություն կունենա այս երեկվա տհաճ միջադեպը։ Դուք հասկանում եք, որ սևեռված են ոչ միայն Տեր Արտաշեսի վրա, այլ նաև նրանք փորձում են ձեր շուրջ օղակը սեղմել, իմ կարծիքով։ Երևի թե սադրանքի են տանում հենց ձեզ։ Համաձայն չեք։ Ես քարոզի մեջ նշեցի, իմ օրակարգը բախումը չէ, իմ օրակարգը հաշտությունն է, իմ օրակարգը միություն, միասնությունն է, իմ օրակարգը հոգևոր է եւ եկեղեցական է։ Ես խոսում եմ եկեղեցաբանական լեզվով։ Իսկ եթե ոստիկանը չի լսում եւ չի հասկանում։ Ոստիկանն էլ կլսի, դարձի կգա մի օր։ Ոչինչ, դարձի կգա։ Տարբեր ձևեր կան, Աստված ամեն մեկի մի ձև այցելում է։ Մեկին ողորմում է, մեկը պատժվում է, մեկը ինքն իր փորած փոսն է ընկնում։ Հասկանում եք։ Գևորգ Սրբազանը չկա այդպիսի մարդ, որ այցի չգա, եւ չկա այդպիսի մարդ, որ իր ցանած որոմները հետո իրեն չվերադառնան։ Լավ, եկեղեցուց փորձում են դուրս անել, այսպես ասենք, ժամ էին դրել խեղճ հոգեվորականի վրա, թե բա մի ժամից դատարկ ես տարածքը քո իրերով դուրս արի։ Ես ձեզ ասեմ, որ Ինչ է լինելու, բարերարը ինքն իրենով է այդպես նախաձեռնող, թե ձեր կարծիքով այդ նույն բարերարների վրա էլ սկսել են արդեն աշխատել, որպեսզի լարում մտցնեն բարերարների եւ եկեղեցու միջեւ։ Մյուս տեղերում այդպիսի Ինտրիգներ չկան։ Ինտրիգ չի գրանցվել։ Ես կարծում եմ, որ եկեղեցական համայնքները, որը կոչվում է ծուխ, ուզում եմ սա հավելյալ բացատրեմ բոլորի համար, որ չկարծեն, երբ որ մենք եկեղեցական համայնք ենք ասում, դա նույնացնում ենք տվյալ համայնքի հետ, դա որտեղ երբեմն խրտնում են այդ եկեղեցական համայնքը, դա ծուխն է, այսինքն տվյալ եկեղեցու հավատացյալների համախմբումը, որը կարող է լինել նաև մի քանի գյուղից բաղկացած։ Հետևապես ես կարծում եմ, որ մեր եկեղեցական համայնքները իրենց քահանաների կողքը կանգնած են եւ աջակից են։ Այդ Այսինքն համայնքները թույլ չեն տա, որպեսզի եկեղեցուց դուրս անեն օծյալ քահանաներին եւ կարգալույծ չարված քահանաներին։ Ես կարծում եմ, որ այո։ Իսկ եկեղեցին այստեղ անելիք ունի, սկսած պարզաբանումից, վերջացած նաև պաշտպանություն, որովհետեւ քահանաները հետապնդվում են։ Փորձում ենք նախ հանրային լինել, փորձում ենք իրականությունը հնարավորինս ներկայացնել, եւ ինչքան ինստիտուտ կա, որ կարող է մեզ օգնել, փորձում ենք տեղյակ պահել եւ ներգրավել։ Այո, դուք Իսկ եկեղեցու անելիքը մեր հոգեվորականները պինդ կանգնում են եւ բոլորս կազմում ենք միաբանություն։ Իսկ եթե երկու օկուպացված եկեղեցիների շարունակությունը նաև ոսկետափում լինի, դուք գիտեք, որ երկու տեղում կողպետ է փոխել։ Դա կգրանցվի որպես Նիկոլական համայնքապետը։ Ոտնձգություն Մայրաթոռի սեփականության հանդեպ, որտեղ տարածքը Մայրաթոռին է պատկանում, համապատասխան հետևանքները։ Դա արդեն հայտ ներկայացվել։ Հայր Ռուբեն, դուք փորձել եք գնալ առաջնորդարան կամ հանդիպել Գևորգ Սրբազանի հետ։ Այս չէ, քանի որ հայտարարվեց, որ չի ճանաչվում վեհափառի տնօրինությունը, գնալ իմաստ չունի։ Իսկ չի փորձել ձեզ հետ կոմունիկացվել։ Ոչ։ Հայր Ռուբեն, նաև ձեր քարոզի մասին, դուք հաշտության ձեռքի մասին խոսեցիք, հաշտության ձեռք եք մեկնում։ Արդյոք այդ հաշտության ձեռքը օրվա իշխանության եւ նրան միացած բարձրաստիճան հոգեվորականներին եւ քահանաներին Բոլոր քրիստոնյաներին, այդ թվում նաև մեր հոգեվորականներին, եպիսկոպոս հայրերին, մեր սրբազան հայրերից մինչև քահանա եւ սարկավագներ, որոնք այս գործընթացի մաս են կազմում։ Իսկ ինչու այդ հաշտության ձեռքը չեն սեղմում։ Չգիտեմ։ Դուք կարծում եք մոլորյալներ են նրանք։ Նաև հաշտության օրակարգը նախ եւ առաջ, քանի որ իմ լիազորությունները տարածվում են կամ ինձ հանձնված է պատասխանատվություն այս թեմում, մայրաթոռի տարածքն է սա, այս թեմը։ Հետևապես եւ նախ եւ առաջ պիտի փորձեմ իմ տարածքում դա անեմ, թե կկարողանամ այդ հաշտության օրակարգը կամ այդ երկպառակտության ոգին, ոգու քչացման կամ վերացման գործում իմ համեստ ներդրումը ունեմ, փառք Աստծուն, ուղղակի փառք կտամ Աստծուն։ Բայց Երեկ Տեր Զարեհը պետք է նախ եւ առաջ հավաքել։ Երեկ Տեր Զարեհը Գևորգ Սրբազանի կողմից բռնաճնշումների մի քանի այսպես շատ ծանր դրվագներ էր նկարագրում, այդ թվում իր հետ կատարվածի մանրամասներն էր հայտնում, առողջական լուրջ խնդիրների եւ ընդհանրապես թեմից աջակցություն չունենալու եւ նույնիսկ զանգ չի ստացել այդ ամբողջ ընթացքում։ Ձեզ ինչ է հայտնի այս բռնաճնշումներից եւ ընդհանրապես տեղյակ ենք, որ նաեւ գանձարանի հետ գործ չունի այս պահին, իրավունք չունի այնտեղ ներողություն, չգիտեմ ձեր պարագայում ոնց են ասում, ամեն դեպքում իրավունք չունի նաև մոմ վաճառել, որևէ ծես անել, բայց ծեսել են անում, մոմ էլ են վաճառում եւ ընդհանրապես շարունակում են մոլորեցնել մարդկանց։ Խնդրում եմ այս մասին խոսենք։ Ձեզ ինչ է հայտնի, որովհետև 19 քահանա եւ սարկավագներ ձեզ են միացել, 20 արդեն։ 20 գումարած 3 սարկավագ թեմ։ Ահա, պլյուս դպիրները, որոնք հավատարմորեն նվիրված են։ Ինչ է ձեզ հայտնի, ինչ նոր դրվագներ կան, որոնք ձեր կարծիքով Ես անկեղծ ասած չէի ուզենա անդրադառնալ իմ նախորդի անցած ճանապարհին, ինչի որոշ դրվագներ Տեր Զարեհը փորձեց բացահայտել։ Անկեղծ ասած, մարդիկ ինչի համար են այդպես անում, ես կողմնակից չեմ, բայց ինչի համար են այդպես անում, որովհետև եթերից լսում են բացահայտ զրպարտություններ ամենայն հայոց հայրապետի հասցեին, մայրաթոռի հասցեին, այդ այն դեպքում, երբ որ դրանց պատասխանատվության մի զգայածավալ մաս իրենց վրա է։ Եվ մարդիկ ուղղակի այդ դրանք լսելով չեն դիմանում, այն որ ասում են, որ չխոսեմ, կպայթեմ, մոտները այդ վիճակն է։ Մի քանի քահանա, ճիշտն ասած, մեր թեմից էլ ուզում էին մամլո ասուլիսով մի այդպիսի բացահայտումների շարք անեին, ես հորդորեցի, որպեսզի չանեն դա։ Ինչու՞։ Որովհետև նա դեռ եպիսկոպոս է։ Դրանք մեր մերսի քննարկելի խնդիրներ են, եւ ես կարծում եմ, որ հավատացյալներին ոչինչ չեն տա, բացի գայթակղություն։ Հայր Ռուբեն, բայց Գևորգ Սրբազանն էլ ասում է, եթե նման ճնշումներ են եղել, ինչու են հիմա խոսում այդ մասին, ինչու չէին դա բացատրում են, այո, դա էլ կա, ինչու չէ որ։ Վախ, սարսափ, կախվածություն։ Լավ, ձեր կարծիքով Գևորգ եպիսկոպոսի ճակատագիրը կփոխվի նո հոգեորական որպես առաջիկայում հրավիրված Ավստրիայի եպիսկոպոսաց ժողովին եւ այդ ազատությունը այլևս կստանաք դուք եւ քահանաները ավելի անկեղծ լինելու եւ ավելի ամուր ձեռքերով պաշտպանելու եկեղեցիները այս օկուպացիոն բաներից, հա, սադրանքներից։ Ամեն դեպքում մենք Որտեւ նա առայժմ եպիսկոպոս է ենք չնահանջելու եւ մեր հոգեվոր ծառայությունը հնարավորինս կազմակերպելու այս տրամադրությամբ, այս ոգով, այս առաքելությունը կատարելու ուրեմն կոչումով, ինչ անեմ, ինձ առաքելություն է տրված, նաև թվում նաև քահանաներին ձախողենք, հետո ում ենք պատասխան տալ։ Ի վերջո պատասխանատվությունը դա մեզ վրա է, չէ՞։ Իսկ ինչ վերաբերում է Սրբազան հոր ճակատագրին, ես չեմ կարող ասել, թե ինչպես իրենք կդրսևորի եւ ինչ կորոշեն նաև եպիսկոպոսները ամենայն հայրապետի գլխավորությամբ։ Ինչու մյուսները իր չափ ակտիվ ու նախաձեռնող չեն եւ այդպես լրատվամիջոցներին օրը 5 հարցազրույց չեն տալիս, նաև մեղադրելով պետական դավաճանության մեջ վեհափառ հորը, որովհետեւ համարյա այդպիսի ձևակերպումներ են հնչում Գևորգ Սրբազանից։ Ձեր կարծիքով ինչու է հենց ինքը այդպես նախանձախնդիր չակերտավոր։ Հավանաբար, որ երևի իր հանդեպ, որ թեմի առաջնորդի փոփոխություն գրանցվեց, դա էլ չէր գրանցվի, եթե քահանաները ճնշման տակ չգային բողոքեին, իմ կարծիքով։ Այսինքն մյուս եպիսկոպոսները ասելիք չունեն, թե դրա պատճառը չունեն, թե միգուցե հետ են կանգնել իրենց որոշումից։ Իսկ դուք նկատել եք, որ հաղորդագրությունները, որը բարենորոգման խորհրդի անվան տակ հաղորդվում է, նրանց տակ չեն ստորագրում, վերջին մի քանի հաղորդագրությունների տակ չի ստորագրվում ոչ մի եպիսկոպոսի կողմից։ Այստեղ ինչ որ բան չեք նկատում։ Արդյոք չեք բացառում, որ կարող են նրանք տեղյակ էլ չեն իրենց անունից տարածվող հաղորդագրությունների մասին։ Ինձ մոտ տպավորություն է, որ դա մի կենտրոնում է արվում եւ տիրաժավորվում։ Այսինքն կառավարության շենքում։ Չեմ կարող ասել։ Տիրաժավորվում է մի կենտրոնից։ Դուք նկատել եք փորձեր, քայլեր, որ ուզում են հետ գալ, դարձի գալ, վերադառնալ կանոնական կյանքի։ Հայրերն էլ գտնվում են ծանր վիճակում։ Գերեվարված են։ Չեմ կարող ասել ինչ պատճառներով, բայց ես վստահ եմ, որ նրանցից մի որոշները, որոնց հետ ես ժամանակին անձնապես ճանաչել եմ եւ այսպես ասած մտերիմ ենք եղել, ես վստահ եմ, որ իրենք չէին ուզենա, որ մենք այս հանգրվանին հասնենք։ Նրանցից երկուսի մասին խոսվում է, որ ազդակներ փոխանցել են։ Ես չեմ լսել։ Ազդակներ փոխանցելը չգիտեմ, ազդակը Տեր Արտաշեսը փոխանցեց, պարզապես մարդը հաջորդ օրը հայտարարեց։ Շնորհակալություն։ Մայրիկ, ինչ կլինի, դուք եք ասում։ Տեր Եփրեմի մայրն եք։ Ես Աստծուն հավատում եմ։ Եվ ինչ եք մտածում։ Հիմա ես որ ասեմ, էլ իմ տղեն կասի։ Իմ տղեն հələ չծնված անտրվե։ Մարգարեի խոսքն է։ Ես հղի եմ ելել, Հիսուսը կանգնել է իմ դեմը, իմ ձեռից դանակը վերցրել է, մի հատ դանակ էր մոտից բարձրացամ, ձեռից սարաձյան սետի մեր բաժինը։ Ես գիտեմ, որ Տեր Եփրեմի հետ ուզում են ծառայության բերել համատեղության կարգով Տեր Երվանդին, ով, այսպես ասած, միացել է տիրադավ հռչակված եպիսկոպոսներին եւ նրանց գաղափարներին։ Արտաշատի եկեղեցին։ Այնտեղ ժողովուրդը հեսա եկել են ստեղ։ Իսկ դուք մտածում եք ավելորդ խոչընդոտներից կպաշտպանի հոտը ձեր որդուն որպես քահանա։ Այո։ Ձեր որդուց շատ գոհ են տեղի բնակիչները, քիչ առաջ մենք խոսում էինք։ Ստեղ էլ, Մխչյան էլ։ Մխչյան էլ։ Լավ, ինչի այսպես սեպ խրեցին հավատացյալների միջև, ինչ են կիսում մարդկանց, ինչ են կիսում ընտանիքներին։ Պարզ չի։ Չէ, պարզ չի, մայրիկ, հələ փորձեք ձեր ընկալումը։ Ղեկավարության գործն է։ Հանուն ինչի, որ ինչ լինի։ Հանուն որ Թուրքիան բերեն ստեղ։ Վերջ խոսք ասեմ։ Այո, թուրքերին բերեն ստեղ, էստի Փաշազադեի բանն է։ Երազանքը։ Երազանքը, որ հայ առաքելական եկեղեցին վերանա։ Այո։ Այսինքն Փաշինյան այդքան խոհեմություն չունի, որ կանգ առնի ու ոչ թե մեջքով, այլ դեմքով շարժվի եկեղեցի։ Չեմ ուզում շատ խորանամ։ Իսկ տեղի բնակիչներն ինչ են պատմում։ Դուք այդ տրամադրությունները զգում եք։ Որտեղ։ Ձեր տեղի, այո, բնակիչները այստեղի։ Ինչ են խոսում, ինչ են քննարկում։ Փաշինյանի հաղթանակի հույսը տեսնում են, թե չէ։ Ոչ։ Ես ինքս հիմա այդ խոսացել եմ այդ ինքը որ եկել է հեղափոխության, ես իրան չեմ հավատացել այն գլխից։ Ես իրան ոչ առաջի ընտրության եմ ընտրել, ոչ երկրորդ։ Հիմա երրորդն էլ չեմ ընտրելու։ Արտաշատցիները մտածում են, որ չի հաջողի, կտապալի իր գործը ընդդեմ եկեղեցու։ Տենց է։ Տենց է։ Այսինքն դուք համարում եք, որ արդեն ավարտված է։ Այո։ Շնորհակալություն։ Հայր Սուրբ, գուցե խոսեինք Տեր Եփրեմի հետ։ Պարոն Մելիքյան, կարող է դուք խոսեք մեզ հետ։ Ես միայն աղոթում եմ։ Հայր Սուրբ, կարող է ասենք Տեր Եփրեմը մեզ մոտենար։ Չգիտեմ։ Այստեղ չի լինի, որտեվ ես մի քանի քահանա տեսա այստեղ։